Ահա նախարարացի մասին իմ հարազատ տարբերակության ֆակուլտետի ուսանողները կարծեմ դպրոցականներն են Նիկոլ Փաշինյանի չիմանալը չի նշանակում որ Արագածին նվիրված հայկական պոեզիայում բանաստեղծություններ չկան ում հարցրեցի միջանցքում հարցում ու Արագած Ալմաստվահան Չէ ոչ միայն կան Սիլվա Կապուտիկյան կա Համոսահայան կա իմ սիրած Հովանես Շիրազն է Հանճարեղ խելագարը կախբերան ամբողջ ազգերին թե չթողնեն թուրքի ինգերին սրբություններն իմ հայկական խելքի կգամ պետ միանար Արարատներն Արագածին ոնց մոռանամ շղթայվածին ամեն դեպքում